Հարգելի իմ դիտորդ, քանի որ ես սկսել եմ խոսել մոլորակների մասին, այսօր օրը չորեքշաբթի է, իսկ չորեքշաբթի օրվա հովանավոր մոլորակը Մերկուրին է։ Մերկուրին իր կադուցիոս նշանը, երկու փաթաթված օձերը, եւ դուք տեսնում եք նաեւ իմ սփռոցի վրա, հա, այդ նույն նշանը, քանի որ երկվորյակ է, տեսել եք նաև իր մեծ արձանը, ավելի մեծ արձանը իմ սեղանի վրա, այս մյուս ալտարից եմ բերել իհարկե, այսպես, ուրեմն չորեքշաբթի օրը ունի խոր կապեր ակուտիզմի հետ, որոնց կենտրոնում հենց Մերկուրի մոլորակն է, այսօրվա հիմնական ուրեմն մոլորակը դիցաբանության մեջ նվիրված է առևտրի, իմաստության, աստվածների, սուրհանդակների, մոգության, գյուտարարության, աստղագուշակության, թվագիտության հետ։ Հռոմեական եւ Հունաստանում ուրեմն այս օրը նշված է Մերկուրի անունով կամ հունական Հերմեսի աստվածների արագաշարժ սուրհանդակի անունով։ Սա առևտրի, ճանապարհորդությունների, գիտության հովանավորն է, ինչպես որ նշեցի վերևում, ուրեմն սա համարվում է Մերկուրի օր Հռոմում եւ Հունաստանում եւ առհասարակ արդեն ամբողջ աշխարհում չորեքշաբթին համարվում է Մերկուրի օր։ Գերմանական եւ սկանդինավյան ուրեմն անվանումը գալիս է Օդին աստծուց, սկանդինավյան գերագույն այն աստծուց, ով հայտնի էր իր անսահման իմաստությամբ, գաղտնի գիտելիքներով, ռունագրերով եւ կախարդանքով։ Այսօրվա օրվա երկնային կառավարիչը Մերկուրին է, որը գտնվում է ամենամոտը արեգակին եւ ամենաարագն է պտտվում։ Այն խորհրդանշում է բանականությունը, ինտելեկտը, հաղորդակցությունը, տեղեկատվությունը, փոխանակումը, ճարպկությունը եւ կապերը։ Կենդանակերպի նշաններից ինքը կառավարում է երկու կենդանակերպի նշանի՝ երկվորյակ եւ կշերք։ Երկվորյակը օդի նշան, որը մարմնավորում է շփողականություն, հետաքրքրասիրություն, մտքի ճկունություն, նոր ինֆորմացիա կլանելու ունակություն։ Կույսը երկրի նշան է, որը ներկայացնում է վերլուծական միտք, տրամաբանություն, մանրուքների նկատմամբ ուշադրություն եւ կարգապահություն եւ պրակտիկություն։ Ուրեմն օկուլտիզմում եւ մոգության մեջ չորեքշաբթին համարվում է մտավոր ակտիվության, ուսման, հաղորդակցության օր։ Գույնը մանուշակագույն, երկնագույն կամ դեղին, ինտելեկտի եւ արագության գույն։ Մետաղը սնդիկ, հեղուկ, որը հնարավոր չի բռնել իր ճկունության պատճառով։ Քարերը ագատ, գագաթ, զմրուղ, ցիտրին եւ քրիզոլիտ։ Տարը էլեմենտը օդ եւ մասամբ երկիր։ Թիվը 8 կամ 4 ըստ որոշ ավանդույթների, բայց կաբալիստիկական ավանդույթներում երկվորյակը կամ Մերկուրին գտնվում է 8 թվի տակ։ Մոգության մեջ այսօրը լավագույն ծիսակարգերի համար է, որոնք ուղղված են քննությունները հաջող հանձնելու, առևտրում շահույթ ստանալու, կարևոր բանակցություններ վարելուն, նոր գիտելիքներ ձեռք բերելու, ճանապարհորդել անվտանգ կամ գուշակություններ անելով տարոներով կամ ռունաներով։ Ուրեմն ես հետո կխոսեմ իհարկե յուրաքանչյուր կենդանակերպի դեմոնների մասին։ Так. Քանի որ այսօր մեր մոլորակը Մերկուրին է, ապա կաբալայում նրա համապատասխանում է կենասծառի վրա 8-րդ Սեֆիրան հոդը, որը պատասխանատու է ինտելեկտի, տրամաբանության եւ մոգության համար։ Մերկուրի հոդ մութ ստվերը, այսինքն Մերկուրի մութ ստվերը կլիպոտում Սամուելն է, որը թագավորում է որպես աստծո թույն կամ կուրություն։ Նույն անունով իհարկե կաբալայում ունենք հրեշտակ, բայց կլիպոտում սա Սամուելը իր հակառակ այսպես կողմն է։ Սամուելի ուժը մոգության մեջ,
Կլիպոտը համարվում է ինտելեկտուալ քաոսի և կեղծիքի բացահայտման ամենահզոր աղբյուրը։ Նրա ուժը կայանում է նրանում, որ այն քանդում է բոլոր պատրանքները, դոգմաները և սուտ համակարգերը, հաճախ բերելով դաժան ճշմարտություն։ Մտավոր մանիպուլյացիա օգտագործվում է մարդկանց մտքերը շփոթեցնելու, կասկածները սերմ անելու կամ թշնամու տրամաբանությունը կաթվածահարանելու համար։ Կլիպոտիկ ինտելեկտ այն տալիս է սուր, սառը, գործնական միտք, որը զուրկ է էմոցիաներից, խղճի խայթից կամ նույնիսկ ամոթից։ Երկվորյակ և կույս Մերկուրիի հովանավոր կենդանակերպի նշանները կլիպոտում։ Մերկուրին կառավարում է երկվորյակներին և կույսերին։ Կլիպոտի աշխարհում այս նշանների մութ կողմը ներկայացնում է Սամուելը, երկու հզոր, այսպես դև արխետիպերը։ Ահա թե որքանով են նրանք ուժեղ մոգության մեջ։ Երկվորյակների կլիպոտ, ցելադիմիրոն, կատաղածներ։ Մոգական ուժը, այս ուժը կապված է ինֆորմացիոն պատերազմի հետ, այն ծայրահեղ հզոր է, այնպիսի ծիսակարգերում, որոնք ուղղված են մարդկանց միջև կապերը քանդելու, բամբասանքներ տարածելու կամ հակառակորդին խելագարության հասցնելու, մտքի քաոս ստեղծելու մեջ։ Մութ դրսևորումը սուտ, երկերեսանություն, մակերեսայնություն և սեփական խոսքի նկատմամբ վերահսկողության կորուստ։ Կույսի կլիպոտիկ դևը ցեֆարիրոնն է, ուղեկցողներ և քերծողներ։ Մոգական ուժը, այս ուժը կապված է սառը հաշվարկի, անդրշիրիմյան աշխարհի սահմանների նյութականացման հետ։ Մոգության մեջ այն օգտագործվում է ամենաբարդ մաթեմատիկական ճշգրտություն պահանջող ծիսակարգերի ժամանակ, ինչպես նաև թշնամուն հոգևորապես չորացնել, էներգիա խլել և վամպիրիզմով, այսինքն զբաղվել։ Մութ դրսևորումը, չափազանց մեծ քննադատություն, էմոցիաների լիակատար բացակայություն, ռոբոտացում, կպչունություն, մանրուքների և հոգևոր կուրություն։ Ինչպես է աշխատում գործնականում։ Եթե երկվորյակի կամ կույսի նշանի տակ ծնվածը զբաղվում է կլիպոտիկ մոգությամբ, նա ի ծնե կապված է այդ ստվերային ուժերի հետ։ Տեսեք, մագն օգտագործում է Մերկուրիի սուր միտքը, որպեսզի չսայթաքի Սամուելի պատրանքների մեջ։ Եթե կարողանա հաղթահարել այս Սամուելի թույնը, սուտը, դուք ստանում եք բացարձակ հսկողություն, ինֆորմացիա և մարդկանց մտքերի վրա։ Կաբալայում և հերմետիկ մոգության մեջ երկվորյակները համարվում են ամենաուժեղ և առանցքային նշաններից մեկը, քանի որ դրանք մարմնավորում են տիեզերքի երկվությունը, դուալիզմը և կապի բացարձակ օրենքը։ Երկվորյակի նշանն ու նրա կլիպոտիկ մութ կողմը, ցելադիմիրոնը, այնքան հզոր գործնական ուժ է մոգության մեջ, որ համարվում է կապող օղակ կենաց ծառի և մահվան ծառի միջև։ Կաբալայում երկվորյակները կապված են կենաց ծառի 17-րդ ուղու կապուղու հետ, որը միացնում է բինան, մեծ մայր, գիտակցությունը և ծիֆերետ գեղեցկությունը, արեգակնային կենտրոնը։ Մոգության մեջ այս ուղին կոչվում է կայծակի ուղի։ Այն հանդիսանում է այն հիմնական դարպասը, որով բարձրագույն հոգևոր էներգիան իջնում է նյութական աշխարհ և հակառակը, երկվորյակների ուժը տիրապետում է այս դարպասները բացելուն և փակելուն։ Մերկուրի Հերմեսի բացարձակ իշխանությունը։ Երկվորյակների կառավարիչը Մերկուրին է, Հերմեսը, իսկ հնագույն մոգության մեջ Հերմես Տրիսմեգիստոսը համարվում է մոգության հայրը։ Հոգեվարք Հերմեսը միակ աստվածն է, ով իրավունք ունի ազատ տեղաշարժվել Օլիմպոսի աստվածների աշխարհ, երկրի մարդկանց աշխարհ և Հադեսի դժոխքի կլիպոտիկ աշխարհ։ Սա նշանակում է, որ երկվորյակի էներգիա ունեցող մագը կարող է իջնել կլիպոտի խորքերը, կառավարել դևերին և անվնաս վերադառնալ, ինչը հասանելի չէ շատ կենդանակերպի նշաններին։ Մտքի և խոսքի մոգություն, մանտրայի և ուղղորդման ուժ։ Մոգությունը սկսվում է մտքից և ձևավորվում է խոսքով, ուղղորդված կամք, որպեսզի օդի առաջին նշան երկվորյակները բացարձակ հսկողություն ունենան մտքի դաշտի վրա, ցելադիմիրոնի
ուժը կայանում է նրանով, որ այն կարողանում է ծրագրավորել մարդկանց գիտակցությունը։ Այս նշանի մութ մոգությունը թույլ է տալիս ստեղծել այնպիսի հզոր պատրանքներ, սուտ և հոգեբանական թակարդներ, որոնց դեմ ոչ մի այլ նշան չի կարողանում պայքարել, քանի որ թշնամին անգամ չի հասկանում, որ իր միտքը կառավարում է ուրիշ կողմից։ Երկվության սկզբունքը լույս և խավար։ Երկվորյակների սիմվոլը երկու հակադիր հենասյուներ են՝ Կաբալայի Յախին և Բոազ սյուները։ Այս նշանի տակ ծնված կամ նրա ուժն օգտագործող մագերը երբեք սահմանափակված չեն միայն սպիտակ կամ սև մոգությամբ, նրանք միաժամանակ տիրապետում են և լույսին, և խավարին, և ինչպես վաղուց ես ասել եմ, ես երկու ձեռ, այսինքն և օգտագործում եմ իմ աջ ձեռքը մոգության մեջ և ձախ ձեռքը։ Կլիպոտում սա տալիս է անխոցելիություն, մինչև այլ նշաններ կարող են կլանվել խավարի կողմից և կորցնել իրենց, երկվորյակը միշտ ունի իր մյուս կեսը, որը մնում է սթափ և վերահսկում է իրավիճակը։ Եթե երկվորյակները օդային շփվող գաղափարական կողմն է, ապա կույսը նրա երկրային, գործնական և վերլուծական հզորությունն է։ Կաբալայում և մոգության մեջ կույսը համարվում է ամենակատարյալ մանիֆեստատորը, մտքերը նյութականացնողը։ Երբ երկվորյակը ստեղծում է մոգական գաղափար կամ ուղղում է խոսքը, ապա կույսը այն ուժն է, որը ստիպում է այդ մոգությունը իրականում աշխատի ֆիզիկական աշխարհում, և իզուր չի, որ ես իմ յուրաքանչյուր ծեսի ժամանակ վերջում անպայման իմ խոսքը ամրացնում եմ հողի տարերքով։ Կլիպոտի կողմը կույս նշանի ցեֆարիրոնն է, ծայրահեղ հզոր մոգության մեջ է այն օգնում։ Կատարյալ ռիտուալիստ և ճարտարապետ։ Մոգությունը միայնակ էներգիա չէ, այն ճշգրիտ գիտություն է։ Կույսը կառավարում է մանրուքները, սխեմաները, երկրաչափական կանոնները։ Կաբալայում կույսը կապվում էր 20-րդ ուղու հետ, որը տանում էր դեպի խեսեդ, ողորմություն և ընդարձակում կամ միացնում էր հոգևոր կենտրոնները։ Այս ուղին տարոյում ներկայացնում է ճգնավոր քարտը, որը խորհրդանշում է գաղտնի գիտելիքի ներքին լույսը և միայնակ մագի ուղին, իսկ երկվորյակները ներկայացնում են տարո քարտերում հենց մագ քարտին՝ մեր առաջին գլխավոր արկանին։ Կույսի էներգետիկայով օժտված մագը լավագույնն է ստեղծում մոգական կնիքներ, սիգիլներ, պենտակլներ և թալիսմաններ։ Ցեֆերարիրոնի սառը անդրշիրիմյան ուժը։ Կույսի կլիպոտի էներգիան թարգմանվում է որպես քերծողներ կամ ուղեկցողներ, ունի յուրահատուկ սառը հզորություն, էներգետիկ վամպիրիզմ և չորացում, հակառակորդի կախարդանքի քանդում, նյութականացման բացարձակ իշխանություն։ Կույսը ինքը երկրի նշան է։ Ալքիմիական և կանաչ բնության մոգության վարպետներ կարող են լինել, ունեն էմոցիոնալ անխոցելիություն իրենց սառը բնավորությամբ, և կույս մագը կարողանում է պահպանել իր մտքի կատարյալ հստակությունը, ինչը նրան պաշտպանում է խելագարությունից։ Երկվորյակը ուժեղ է իր ճկունությամբ և ինֆորմացիայով, նա գիտի ինչպես խաբել, մանիպուլյացիա անել կամ ինչպես կապվել ուրիշ աշխարհների հետ։ Կույսը ուժեղ է կարգապահությամբ և իր արդյունքներով, տիեզերքի օրենքներով աշխատել գիտի։ Ուրեմն մոգության ալքիմիայի և արևմտյան օկուլտիզմի մեջ Հերմեսը պարզապես աստված չէ, նա մոգության հիմնադիր հայրն է, գերագույն հովանավորը և այն առանցքը, որի շուրջը պտտվում է ողջ գաղտնի գիտությունը։ Ահա թե ինչու է Հերմեսի կերպարն այդքան մեծ և բացարձակ ուժ կրում մոգության արվեստում։ Հերմես Տրիսմեգիստոս, երիցս մեծագույն։ Հելլենիստական դարաշրջանում հունական Հերմես և եգիպտական Թոթ իմաստության և կախարդանքի աստված կերպարները միաձուլվեցին և ստեղծեցին Հերմես աստծուն։ Նա համարվում է հերմետիզմի արևմտյան մոգության փիլիսոփայական հիմքի հեղինակը։ Նրան է վերագրվում հանրահայտ զմրուխտե սալիկը, որտեղ ձևակերպված է մոգության գլխավոր օրենքը. այն, ինչ վերևում է, նման է նրան, ինչը ներքևում է։ Աշխարհների միջև քայլող մոգության մեջ ամենակարևոր ունակությունը տարբեր հարթությունների միջև
անվտանգ տեղաշարժվելն է։ Հերմեսը միակն է, ով ազատ մուտք ունի Օլիմպոս բարձրագույն աստվածային լույս Սեֆիրաներ, երկիր ֆիզիկական նյութական աշխարհ, Հադես մեռյալների աշխարհ, ստորգետնյա քաոս եւ կլիպոտ։ Ինչու է դա կարևոր մագի համար։ Հերմեսին դիմում են որպես ուղեկցողի, երբ ցանկանում են կանչել հոգիներին, դևերին կամ հրեշտակներին։ Նրան երաշխավորվում է, որ մագը ծիսակարգից հետո հետ կվերադառնա իր գիտակցություն եւ չի կլանվի մութ աշխարհների կողմից։ Կադուցիոս կատարյալ մոգական գավազան։ Հերմեսի հայտնի գավազանը երկու միահյուսված օձերով հանդիսանում է տիեզերական էներգիաների գլխավոր սիմվոլը։ Օձերը խորհրդանշում են լույսն ու խավարը, ակտիվ եւ պասիվ էներգիաները, կաբալայի յախին եւ բոասյունները։ Գավազանի կենտրոնական զողը մագի կամքն է, որը հավասարակշռում է եւ կառավարում է երկու հակադիր ուժերը, թույլ չտալով դրանք ոչնչացնել իրար։ Լեզվի եւ գրի սիգիլներ կնիկների մոգություն, քանի որ Հերմեսը կառավարում է խոսքն ու ինֆորմացիան, նա սովորեցրել է մարդկանց գրել եւ օգտագործել մոգական նշաններ։ Գործնական կիրառում ցանկացած մոգական բանաձև, մանտրա, անեծք կամ օրհնություն աշխատում է միայն Հերմեսի էներգիայով։ Երբ մագը ստեղծում է սիգիլ, գաղտնի կնիկ կամ գրում է ռունաներ, նա ուղղակիորեն կապվում է Հերմեսի, Մերկուրիի մտավոր հարթության հետ, որպեսզի այդ նշանը կենդանանա։ Ես իմ յուրաքանչյուր ծիսակարգում օգտագործում եմ որպես սուրհանդակ իմ մոգական աշխատանքի Հերմեսին, պարտադիր։ Վերջում այն փակվում է Հերմեսի նշանով եւ Հերմեսի ակտիվությամբ եւ իմ մոգական աշխատանքները ակտիվանում են շատ արագ։ Տարոյի մագ արխետիպը։ Տարոյի ավագ արկաների առաջին քարտ մագը ամբողջությամբ մարմնավորում է հենց Հերմեսին։ Քարտի վրա պատկերված մարդը, ում մեկ ձեռքն ուղղված է դեպի երկինք, իսկ մյուսը դեպի երկիր, էներգիայի հաղորդում է։ Նրա սեղանին դրված են տիեզերքի 4 տար գաված սուր դրամ գավազան։ Սա ցույց է տալիս, որ Հերմեսի ինտելեկտի միջոցով մագը կարողանում է կառավարել ողջ նյութական բնությունը։ Տեսնենք, շարունակեմ, հեստեղ ես իմ համար վերլուծություններ եմ արել, դա առայժմ ձեզ պետք չէ։ Կաբալայում, տարոյում Հերմեսի մոգության մեջ, ուրեմն ամբողջությամբ պատկանում է երկվորյակին, կենդանակերպի նշանին եւ նրա կառավարիչ Մերկուրի Հերմես աստծուն։ Սա տարոյի առաջին ավագ արկանն է, այն համարվում է գործնական մոգության գլխավոր խորհրդանիշը եւ դրսեւորվում է մագի եւ երկվորյակի ուժը։ Նա համարվում է էներգիայի հաղորդիչ, ինչպես վերևում, այնպես ներքևում։ Անսահմանության նշանը մենք տեսել ենք, հա, շրջված այսպես 8 նշանը, դա էլ է պատկանում դա երկորյակներին եւ առհասարակ Հերմեսին, հա։ Տիեզերքի 4 տարերի կառավարումը, գավազան կրակ կամք, մագի ներքին ուժն ու ցանկությունը, գավաթ ջուր էմոցիա, սուր օդ ինտելեկտ, պենտակլ ֆիզիկական մարմին, արդյունք նյութական աշխարհում։ Երբ մագի արխետիպը դրսևորվում է իր մութ կլիպոտի կողմով, ցելադիմիրոն դևի միջոցով, նա վերածվում է շարլատանի, խաբեբայի եւ շանտաժիստի։ Ուրեմն երկորյակ նշանը կաբալայում, գոեթիայում, արևմտյան օկուլտիզմում սերտորեն կապված է դևերի աշխարհի եւ կլիպոտի մահվան ծառերի հետ, քանի որ երկորյակները կառավարում են միտքը, խոսքը եւ ինֆորմացիան, այս նշանի տակ գտնվող դևերը մասնագիտացված են հոգեբանական մանիպուլյացիաների, գաղտնի գիտելիքների փոխանցման եւ մտքում քաոս ստեղծելու համար։ Ասացի, որ իրենց դևը ցելադիմիրոնն է, մահվան ծառի երկորյակների նշանը սնում է ցելադիմիրոնը կոչվող դևերի լեգիոնը, թարգմանվում է որպես կատաղածներ կամ հավերժ փոփոխվող ստվերներ։ Այս դևերը մարդու մեջ արթնացնում են երկրություն, ներքին կոնֆլիկտներ, կասկածներ եւ հոգեկան անկայունություն։
Ուժը մոգության մեջ մագերը դիմում են այս ուժին եւ անհրաժեշտ է ամբողջությամբ շփոթեցնել թշնամուն, քանդել նրա տրամաբանությունը կամ նրա շրջապատում տարածել այնպիսի սուտ, որին բոլորը կհավատան։ Գոեթիա, Սողոմոնի Լեմեգետոն գլխավոր դևերը, երկորյակների հզոր թագավորը, Բիլետ, նա Գոեթիայի ամենասարսափելի եւ հպարտ դևերից է, ղեկավարում է 85 լեգիոն։ Մոգության մեջ նա կանչում են սիրո եւ կրքի բորբոքման համար, բայց նա պահանջում է բացարձակ հարգանք։ Երկորյակների պես նա կարող է վայրկյանական փոխել իր տեսքն ու տրամաբանությունը։ Բուեն, հարստության եւ խոսքի դևը, ունի 3 գլուխ, մեկը մարդու, մեկը գրիֆոն, մեկը շան։ Նա մարդկանց տալիս է հարստություն, բարձր դիրք հասարակության մեջ եւ ամենակարևորը ճարտասանություն։ Նա օգնում է խոսքի միջոցով հասնել ցանկացած նպատակի։ Ֆորս, իմաստության եւ անտեսանելիության դևը, նա մագին սովորեցնում է բույսերի, թանկարժեք քարերի, գաղտնիքների տրամաբանության եւ հռետորաբանություն։ Նա կարող է մարդուն դարձնել անտեսանելի, իմաստուն, հասարակության աչքում երկարացնել նաեւ կյանքը։ Եթե նկատել եք, ես ինքս զբաղվում եմ բույսերով, զբաղվում եմ բնական քարերով եւ եթե նկատել եք, մնում եմ ստվերում։ Ասմոդեոս, երկորյակների առանցքը, որոշ կաբալիստիկական աղբյուրներում դևերի գերագույն կառավարիչներից մեկը Ասմոդեոսը կապվում է Մերկուրիի մութ կողմերի հետ, քանի որ երկորյակները ներկայացնում են երկեղբայրների, մեկը մահկանացու, մյուսը անմահ, առասպելը Ասմոդեոսը մոգության մեջ հաճախ հանդես է գալիս որպես մարդու մութ, հայելային պատճեն։ Նա տիրապետում է մարդու մտքերը կարդալու եւ նրանց սեփական ցանկությունների ստրուկը դարձնելու արվեստով։ Ինչու է երկորյակ մագը վտանգավոր դևերի հետ աշխատելիս, նա կարող է խաբել դևերին։ Երկորյակի միտքն այնքան արագ է եւ ճկուն, որ նա կարողանում է ծիսակարգի ժամանակ շրջանցել դևերի թակարդները եւ պայմանագրեր կնքել իր օգտին։ Ահան, բայց երկորյակները պետք է զգուշ լինեն խելագարության չհասնելու համար, որտեղ կարող են ձեռք բերել շիզոֆրենիա։ Ուրեմն օկուլտիզմի եւ կաբալայի մեջ սա ամենախորը եւ տրամաբանական վիճակն է, իրականում պատասխանը թաքնված է երկորյակների բնույթի եւ երկվության մեջ։ Մեկը մահկանացու, մյուսը անմահ, Կաստրոյի եւ Պոլոքսի առասպելները, հարգելի երկորյակներ, եթե դուք երբևիցե կփորձեք զբաղվել գլիպոտիկ մոգությամբ, ապա անպայման ունեցեք ձեր Յուպիտերը եւ Մերկուրին, գտեք իրանց հովանավորությունը, ունեցեք իրանց հովանավորությունն ու պաշտպանություն, նոր մտեք գլիպոտ։ Չնայած սա բոլորին չի սպասվում, որտեղ այնտեղ ասցենդենտը պետք է հաշվի առնել, բայց քանի որ ձեր մոլորակը նույնն էլ կույսերի մասին է խոսքը։ Так, շարունակեմ Մերկուրի։ Սամուելը համարվում է Աստծո թույնը, որը երկորյակների, ուրեմն գլիպոտիկ Սեֆիրան է, բուն էությունը պաշտպանելը չէ, այլ փորձն ու քննելը։ Սամուելի պաշտպանությունը երկորյակը կարող է ունենալ այն ժամանակ, երբ որ կարողանա անցնի Սամուելի եւ Լիլիթի փորձաքննությունը, քանի որ Լիլիթն ու Սամուելը համարվում են միություն, գլիպոտիկ համակարգում Սամուելը երբեք մենակ չէ, նա անդադար զուգավորվում է մեծ Լիլիթի հետ։ Նրանք միասին կազմում են խավարի անդրոգինը երկսեռ արարածը։ Երբ երկորյակ մագը մտնում է Սամուելի սֆերա, նա հանդիպում է ոչ թե մեկ հովանավորի, այլ 2 հովանավորի, Սամուելի եւ Լիլիթի։ Սամուելը ձգտում է երկորյակի տրամաբանական սառը կեսը, իսկ Լիլիթը կրքոտ մութ սեքսուալ կեսը։ Երկորյակը պետք է կարողանա այդ ամեն ինչը համահունչ ու բալանսի մեջ պահի, չթեքվի կամ Սամուելի կողմ, կամ մենակ Լիլիթի կողմ։ Այդ դեպքում ինքը դառնում է ոչ թե մեկ ամբողջություն, այլ ընդամենը կես։ Так, շարունակեմ։ Եվ քանի որ Զևսը, ինչի եմ ասում Զևսը պաշտպանում է երկորյակին, ինչի է պաշտպանում Զևսը երկորյակին, հիմա ասեմ։
ուրեմն Զևսը որպես երկորյակների դատավոր եւ փրկիչ իմ սեղանին տեսել եք դուք Զևսին, եթե վերադառնան Կաստրոյի եւ Պոլուքսի երկորյակների առասպելին հենց Զևսն է հանդիսանում նրանց հայրը, երբ մահկանացու Կաստորը սպանվում է եւ անմահ Պոլուքսը վշտից խնդրում է իր հոր Զևսին խլել իր անմահությունը, որպեսզի միանա եղբորը, Զևսը հիանում է նրա սիրով եւ հավատարմությամբ։ Հենց Զևսի մեծահոգության շնորհիվ է ստեղծվում հավասարակշռություն։ Նա թույլ է տալիս եղբայրներին մեկ օր ապրել Օլիմպոսում, լույսի մեջ, մեկ օր Հադեսում, խավարի մեջ, իսկ հետո նրանց միասին բարձրացնում է երկինք վերծանելով երկորյակների համաստեղությանը։ Ահա թե ինչու երկորյակը մուտք ունի համ աստվածների աշխարհ, համ գլիպոտիկ մահացածների աշխարհ։ Զևսի, ուրեմն Յուպիտերի էներգիան միակն է, ով կարող է փրկել երկորյակներին մահկանացու խոցելու էմոցիոնալ կեսից կործանումից։ Նա չի թողնում, որ Սամուելը լիովին լափի մագի հոգեկան վիճակը։ Խեսեդի Յուպիտերի եւ իշխանությունը հոդի Մերկուրիի վրա։ Կենաց ծառի տեսանկյունից Խեսեդը Զևսը գտնվում է գթության լույսի աջ սյան վրա, իսկ հոդը Մերկուրի Սամուելը ձախ սյան վրա, ստորին մասում։ Տիեզերական հիերարխիայում հայրը Զևսը Յուպիտերը միշտ ավելի բարձր հզոր է, քան իր որդին Հերմես Մերկուրին։ Յուպիտերի էներգետիկան ունի բացարձակ իմունիտետ Սամուելի թույնի հանդեպ։ Երբ երկորյակ մագը իր ծիսակարգերի մեջ ներգրավում է Զևսի ուժը, Սամուելի կլիպոտիկ քաոսը եւ մտքի խառնաշփոթը ակնթարթորեն նահանջում են, որովհետեւ թագավորի Զևսի ներկայությամբ ոչ մի դեպ չի կարողանում խախտել կարգը, կեղծել եւ խաբել մոգին։ Իդեպ ասեմ, որ աղեղնավորներն էլ գտնվում են Յուպիտեր մոլորակի ազդեցության տակ, իրենց տիրակալը Զևսն է, իրենց չի կարելի մահացածների աշխարհի հետ առհասարակ աշխատել, բայց դևերի հետ աշխատելուց իրենց համար մաքսիմալ անվտանգ կարող է լինել Զևսի աջակցությունը։ Եվ հասնեմ առաջ։ Երկորյակի նշանի տակ գործող եւ կույսի նշանի տակ գործող մագը կարող է միաժամանակ տիրապետել բոլոր ուղղություններին, քանի որ նրա բնությունը հիմնված է տեղեկատվական ունիվերսալության վրա, բայց սա ավելի հասու է երկորյակներին, որովհետեւ կույսը այդքան ճկունություն չունի։ Նեկրոմանտ, սովորաբար նեկրոմանտիան հոգիների հետ աշխատանքը համարվում է կարիճների կամ այծ եղջյուրների սֆերան, բայց երկորյակներն այնտեղ ունեն յուրահատուկ առավելություն, մանավանդ եթե նայենք իրենց ասցենդենտին, եթե ունենան կարիճ ասցենդենտ։ Նրա հովանավոր Հերմեսը հոգեվարք է եւ միակ Աստվածն է, ով ազատ մտնում է եւ դուրս է գալիս մեռյալների աշխարհ։ Երկորյակ նեկրոմանտը հոգիներին չի կանչում էմոցիոնալ կապի կամ վախի միջոցով։ Նա գործում է որպես դիվանագետ եւ ինֆորմացիա հավաքող։ Նա կարողանում է ճիշտ բանակցել մեռյալների հետ, ստանալ գաղտնիքների եւ անվնաս գաղտնի հարցերի պատասխաններ եւ անվնաս վերադառնալ իր աշխարհ։ Եվ իզուր չի, որ ես շատ արագ կարողանում եմ կողմնորոշվել մանձը մահացած է թե մահացած չէ եւ կարողանում եմ գտնել թե ինքը որտեղ է։ Կարողանում եմ գտնել թաքնված նաեւ գանձերը, ոսկիները, կորած իրերը եւ անցնենք առաջ։ Ինչպես արդեն խոսել ենք, Սամուելի Մերկուրիի մութ սֆերաների երկորյակներին տալիս են ուղիղ հասանելիություն գոեզիայի եւ կլիպոտիկ դևերի հետ։ Դևերին ենթարկեցնելու համար պետք է ունենալ կատարյալ սառնասիրտ ինտելեկտ եւ խոսք։ Ռունոլոգ Օդինի հետ կապված չորեքշաբթի օրվա Մերկուրին սկանդինավյան նախատիպ է։ Ռունաները պահանջում են մտքի ճշգրտություն, գրի հնչյունային մոգություն եւ սիմվոլների խորը վերլուծություն։ Այստեղ իրենց կարող են փայլուն ձևով դրսևորել նաեւ կույսերը։ Թվագետներ, կաբալա եւ թվագիտություն, նումերոլոգիա, մաթեմատիկա, մոգություն, սա էլ է հարիր իրենց, որովհետեւ աստղագիտությունը, թվագիտությունը ստեղծել է հենց Մերկուրին։ Այստեղ էլ անցնենք առաջ։ Ես այստեղ իրանց սիմվոլիկաներն եմ ուսումնասիրել։ Տարոյի համակարգում առաջին ավագ արկանը, որը հանդիսանում է ողջ կախարդության կամքի եւ նյութականացման հիմքը,
Այս քարտը դիտարկում են ուրեմն տարոյի համատեքստում որպես հզոր կնիկ, աշխարհների կամուրջ 4 տարերի միացում եւ հավերժության նշան։ Ուրեմն այստեղ չասեմ ինչ ռունաներ է պետք։ Տարոյի համակարգում Ալիստր Քրոլի թոթի տարոյում եւ հերմետիկ ոսկե արշալույսի ավանդույթներում մագը ուղղակիորեն կապված է Մերկուրի մոլորակի հետ, որն էլ հանդիսանում է երկվորյակների բացարձակ կառավարիչը։ Մագը տիեզերքի թարգմանիչն է։ Մոգությունը գաղափարը նյութի վերածելու արվեստն է, որպեսզի բարձրագույն աստվածային էներգիան Զևսի Յուպիտերի լույսը հասնի ֆիզիկական աշխարհ, այն պետք է կոդավորվի, թարգմանվի եւ հաղորդվի։ Տիեզերքում չկա ավելի լավ հաղորդիչ սուրհանդակ ու թարգմանիչ, քան երկվորյակ Մերկուրին։ Մագը տարոյի մեջ հենց երկվորյակն է, որովհետև նա միակն է, ով ունի բավարար ճկունություն աստվածային լեզու թարգմանելու մարդկանց դևերի դեմոնոլոգիայի եւ մեռյալների նեկրոմանտիայի լեզուն։ Բացարձակ դուալիզմ եւ երկվություն, երկինք եւ երկիր, աջ եւ ձախ, լույս եւ խավար։ Տարոյի հին էսքիզներում մագի կողքին հաճախ պատկերվում էր Կադոցիոս, Հերմեսի գավազանը, երկու միահյուսված օձերով, որոնք խորհրդանշում են երկվորյակ եղբայրներին։ Երևի այսքանով ես սահմանափակ, չէ, եկեք ձեզ քարերն էլ հուշեմ, ուրեմն Մերկուրիի քարերը խորհրդանշում են մտքի հստակություն, ինտելեկտ եւ արագ տեղեկատվության կապ։ Ագատ, հատկապես մոխրագույն կամ շերտավոր։ Մերկուրիի գլխավոր քարն է, որը պաշտպանում է միտքը, լավացնում է ճարտարախոսությունը եւ օգնում է առևտրում։ Ցիտրին եւ քրիզոլիտ, պերոդիտ ակտիվացնում է Մերկուրիի դրամական եւ բիզնես էներգիան։ Զմրուղտ բարձրագույն հերմետիկ մոգության մեջ համարվում է գաղտնի գիտելիքի Հերմեսի զմրուղտեսալիկի քարը։ Մետաղը սնդիկ, սա Մերկուրիի բացարձակ ալքիմիական մետաղն է, այն միակ հեղուկ մետաղն է, ինչի պատճառով խորհրդանշում է երկվորյակների հավերժական շարժման ճկունությունը, արյան, տեղեկատվության, հոսքի եւ աշխարհների միջև անցումը։ Քանի որ սնդիկը համարվում է թունավոր, այստեղից գալիս է Սամուելի թույնը, գործնական մոգության եւ թալիսմանների մեջ այն հաճախ փոխվում է էլեկտրումով, ոսկու եւ արծաթի համաձուլումով կամ ալյումինով արճիճով։ Բույսերը դաղց մաքրում է գիտակցությունը, թարմացնում է միտքը եւ ձգում է հաջողությունը եւ բերում է փող։ Մաղադանոս եւ Սամիտ հնագույն ժամանակներից կապված է Մերկուրիի հոգիների կապի հետ, նեկրոմանտիայի հետ։ Նուշ եւ նրա յուղը օգտագործվում է Մերկուրիի ծիսակարգերում ինտելեկտի բարձրացման համար։ Լավանդա հանգստացնում է երկվորյակների անդադար աշխատող տատանվող մտքերը։ Գույները մանուշակագույն, լավանդայի գույն եւ երկնագույն, սրանք Մերկուրիի բարձրագույն մոգական գույներն են, որոնք պատասխանատու են ինֆորմացիա ընկալելու աստրալային տեղաշարժերի համար։ Դեղին խորհրդանշում է ակտիվ բանականություն, ինտելեկտ, ուսումը եւ ճարտարասությունը։ Խայտաբղետ կամ փոփոխական քամելեոնի գույները արտացոլում են երկվորյակների հարմարվող եւ երկակի բնույթը։ Կարծում եմ այսքանը այս մոլորակի համար եւ այս կենդանակերպի նշանների համար բավարար են լիովին։ Նույն քարերը կարող են օգտագործել նաև կույսերին նաև խորհուրդ է տրվում օգտագործել լավան, հրաբխային քարեր, օբսիդիան, կատվի աչք, այնպես որ ձեր քարերն էլ իրար հետ այսպես, քանի որ Մերկուրին ձեր, իդեպ ասեմ, պիրիտն էլ ձեր քարն է, կարող եք հրաշալիորեն կրել եւ նա կարող է ձեզ բերել հարստություն։ Այսքանը